Բավականին բողոքներ եմ ստանում, որ կա արհեստական քաշքշուկներ մեր քաղաքացիների հետ կապված, որոնք դիմում են մեր ենթակա համապատասխան կառույցներին, որոնք իրանց սպասարկում են ինչ-ինչ հարցերով, խոսքը գնում է և զին կոմիսարիատների մասին, սոց ծառայությունների մասին և այլն։ Ցավոք սրտի կան իրականում իմ ստուգման արդյունքում ինչ-որ բաներ, որ ինձ հասկանալի չեն, օրինակ, զին կոմիսարիատ դիմում են, բայց ինքը հաստատի, որ Մեղրի զորամասի կազմում ինչ-որ մարտական գործողությունների է մասնակցել, օրինակ, Արարատի զին կոմիսարիատը կարա ասի գնա Մեղրից մի հատ փաստաթուղթ բեր, որ դա հաստատվի։ Այն դեպքում, որ այսօրվա 21-րդ դարում կարելի է այդ փաստաթուղթը ապահովել մի քանի վարկյանում ստանալ։ Քաշքշուկներ կան սոցվարձությունում։ Առաջինը վերաբերմունքի խնդիրը։ Խստորեն ձեզ բոլորիդ ասում, լինել կորեկտ, ապահովել արագ գործընթաց։ Սոցվարձությունում տեղեկանքների կապված վիրավորների, կապված պատերազմի մասնակիցների հետ, այդ փաստաթղթերի հավաքագրման հետ բավականին դժգոհություններ կա մեր քաղաքացիների կողմից և պատերազմի մասնակիցների կողմից։ Էլ չեմ խոսում գործող զին ծառայողների մասին, որոնք այսօր ծառայում են և էլի ունեն սոցիալական խնդիրներ, զորացորվող սպաներին, որոնք թոշակի են գնում, արագ ապահովել պետ գործընթացը, ինքը միայն պետք է զորացրվի, մենք իրան պետք է ասենք շնորհակալություն, պետք է գնա մի անգամ զին կոմիսարիատ, բոլոր փաստաթղթերը ստանա և մի անգամ գնա սոցվարձություն, որ ստանա թոշակ։ Պարզայն չեմ ասում, մի անգամ։ Մնացածը ձեր գործն է լինել, նորից եմ կրկնում, առավել ուշադիր։ Հակառակ դեպքում հաստատ պատասխան եք տալու շատ խստորեն։